Ես ողջունում եմ մեր լսարանին, այսօր կրկին հանդիպել ենք Տիգրան Խզմալյանին, Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար և մեր լավ բարեկամ։ Բարև Տիգրան։ Ոչ էլ Մորոջան։ Օրերս Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Իբրահիմ Ռասի հետ հեռախոսազրույցում քննարկել է տարածաշրջանային 3+3 հարթակը։ Այս մասին հայտնում է վարչապետի մամուլի ծառայությունից։ Զրուցակիցները քննարկել են նաև հայ-իրանական հարաբերությունների օրակարգային թեմաները և երկկողմ պայմանավորվածությունների իրականացմանը վերաբերող հարցեր։ Կրկին 3+3, երբ որ նախորդ անգամ այցելեցին Թեհրան, բացատրվում էր, որ այս անգամ պետք է որոշ լուծումների հասնելու համար գնալ։ Հիմա տեսնում ենք, որ օֆիցիալ ռելիզում նշվում է 3+3-ը, որը որ ոչ մի դեպքում չկա, այլ 3+2-ը լավագույն դեպքում, և ինչ-որ հարցերի քննարկում։ Սա մամլո ծառայությունն է այսպես ներկայացնում, թե իրոք ինչ-որ մեկը Հայաստանում դեռ 3+3-ի ֆորմատին նման նշանակություն է տալիս։ Այո, 3 գումարած 3-ը չկա, և ես անդադ ափսոսում եմ, որ Հենրիկ Հովանեսյանի փայլուն 3 գումարած 2 ֆիլմը անտեսվում է։ Սա իրականում 3 գումարած 2 բանաձևը, որը նույնպես չկա, որտեղ Իրանը, եթե հիշում ես նախորդ այդ հանդիպմանը, շատ հետաքրքիր քաղաքական հնարք արեց։ Նա այդ նույն օրը, ինչ այդ չեղած 3 գումարած 3, որը 3 գումարած 2-ն էր, նախարար ուղարկեց Երևան, և Երևանում կնքեցին պայմանագիր, որը բացարձակապես հակասում էր այդ 3 գումարած 2-ի ամբողջ բովանդակությանը։ Այսինքն Իրանը ցույց տվեց, ցուցադրաբար, ոչ թե նախորդ օրը, հաջորդ օրը, հենց նույն օրը, երբ Թեհրանում էին հավաքվել այդ ստորագրությունն անելու, որը իրականում չեղավ, այսինքն 3 գումարած 2-ը չկա, 3 գումարած 1-ը։ Ինչու ենք մենք խաղում այդ խաղը։ Մենք փաստորեն ևս մի օրինակ ենք հիմա քննարկում այդ երկիմաստ և շատ վնասաբեր ավանդույթի։ Մենք 30 տարի վարում ենք այդպիսի քաղաքականություն, որը մեծ հաշվով բերեց մեզ 2013 թվականի սեպտեմբերի 3-ի կատաստրոֆային, այդ քաղաքական աղետը, երբ Պուտինը փաստորեն բարիբուն կամ փոխաբերական իմաստով Սերժ Սարգսյանի ականջից բռնած դուրս հանեց Հայաստանը, ստորացնելով երկիրը, պետությունը և դրա ղեկավարությանը, դուրս հանեց ევրոինտեգրման այն ժամանակվա պրոցեսից։ Ուկրաինայում դա շատ լավ հիշում են, որովհետև նույն բանը արեցին Յանուկովիչի հանդեպ, և ուկրաինացիք պատասխանեցին Եվրոմայդանով, որից սկսվեց փաստորեն 21-րդ դարը։ Ես կարծում եմ, որ 21-րդ դարը սկսվեց հենց 2013 թվականի այդ օրերին, երբ որ հանուն գաղափարի ուկրաինացիները դուրս եկան փողոց, ինչպես 88 թվականին հանուն գաղափարի փողոց դուրս եկան հայերը։ Այ նման բաները, նման հեղափոխությունները, իրական հեղափոխություններ են։ Բայց ինչևէ, Սերժ Սարգսյանը տեղի տվեց, ընդունեց պարտությունը, որից հետո սկսվեց հանկումը մեր պետականության, որը չկար էլ, բայց գոնը ինչ-որ փորձեր արվում էին Սերժ Սարգսյանի օրոք։ Դրանց հետո եկավ 2016 թվականի Քարոռյան, հետո 18 թվականի այդ տեղափոխությունը, հետո 20 թվականի պատերազմը, 23 թվականի աղետը, այսինքն մենք մինչև վերջերս, ընդամենը 2-3 ամիս առաջ, այդ գործընթացը ընդհատվեց ամենացածր կետում, որովհետև 3 ամիս առաջ մենք դեռ չգիտեինք Սյունիքը գոնը կպահպանենք, իսկ եթե Սյունիքը չպահպանենք, Հայաստանի պատմությունը դրանով փաստորեն կարելի էր Մովսես Խորենացու գիրքը էլ չհրատարակել, փակել և անջատել լույսը։ Բայց տենց չեղավ, այդպես Ռուսաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի այդ նախագիծը չանցավ, շնորհիվ նաև Իրանի։ Ուստի հիմա ինչ է նշանակում այս քո մեջբերումը 3 գումարած 3-ի, ես կրկին չեմ կարող պատասխանել, պահպանելով սառնասրտությունը և քաղաքական կորեկտությունը, որովհետև սա
Ինչպես Տալերանը նման դեպքերում ասում էր, սա ավելի վատ է, քան հանցագործություն, սա սխալ է։ Դա սխալ է բոլոր իմաստներով։ Այո, Հայաստանի համար Իրանի հետ հարաբերությունները ունեն գեր կարևոր և ժամանակից կամ վարչակարգերից դուրս նշանակություն, որովհետև և Իսլամական Հանրապետությունը և թագավորական Իրանը և վաղվա Իրանը, ինչ էլ դա լինի, Հայաստանի հետ մնալու է դաշնակից պատմական պատճառներով, ու նաև աշխարհաքաղաքական, բայց սպասարկել այդ համագործակցությունը ռուսական բաղադրատոմսերով և բանաձևերով, իմ կարծիքով պարզապես արդեն ամոթ է, ամոթ է, ամոթը դառնում է քաղաքական ժանր, որովհետև եթե մարդը ամոթ չի զգում, նա չի տարբերվում կենդանուց, կենդանիները ամոթի զգացում չունեն, իրանք երևի չեն անում բաներ, որի համար ամաչ են, երբ որ քաղաքականությունը դառնում է ամոթելի, այդ ամոթալի քաղաքականությունը բերում է աղետների, և Հայաստանի վերջին 30 տարիների պատմությունը հենց դրա վկայությունն է։ Ըստ Պոնի վրա Փաշինյանի հարցազրույցի և արտգործնախարարության Ռուսաստանի նորից դրա նկատմամբ ռեակցիայի, հիմա արդեն Ռուսաստանի դեսպանն է ասում, Հայաստանի միանալը Հռոմի ստատուտին չի համապատասխանում երկող հարաբերությունների բարեկամական բնույթի։ Կապիրկինը փաստորեն ինչ-որ մեկի հետ բարեկամություն է անում, սա ինչ է, մեկ նալին են խփում, մեկ մեխին են խփում, իրենք էլ չեն կարում կողմնորոշվեն մեր այդ հարաբերություններում, թե իրենք շատ լավ կողմնորոշվում են։ Ավելին, Կապիրկինը ևս մի հետաքրքիր հայտարարություն արեց այդ իր ուղերձում, նա ասաց, որ Ռուսաստանը գրեթե ոչ մի պարտք չունի, չվճարված կամ պարտականություն, որը չի կատարել, այսինքն այն 200-400 միլիոն դոլարի գործարքը զենքի մատակարարման մասին, Ռուսաստանը նույնպես այլևս չի ընդունում որպես փաստ, այսինքն եթե դու մատ ես տալիս մարդակերին, մի զարմացիր, որ ձեռքդ հայտնվում է նրա բերանին, իսկ հետո մարմնիդ մնացած մասերը, նման խաղեր անթույլատրելի են, հատկապես երկրի համար, որը պետք է բոլորին ուրիշ հարցի հիմա պատասխանի։ Մեր հարևան Վրաստանը ստացել է Եվրամիության անդամակցության թեկնածության կարգավիճակ, մի քիչ երկար է, մի խոսքով, թեկնածու է դարձել, Հայաստանը ինչու չի դառնում թեկնածու։ Այս սա է հիմա 2023 թվականի դեկտեմբերի վերջի գլխավոր հարցը Հայաստանի առջև, որտեղ այդ հարցի մեջ և պետականության, և պետական ու ազգային անվտանգության, և քաղաքական զարգացման, և տնտեսական զարգացման, և մեր մշակութային ինքնության բոլոր հարցերի պատասխանն է այդ մեկ պարզ հարցում։ Գիտես, ես երեք ցնցված էի, մենք անցնող տարվա ընթացքում բարեկամական կապեր հաստատեցինք Պան-Եվրոպա համաեվրոպական շարժման հետ, որի վար ներկայացիչնը և փոխնախագահը Վալբուրգա ֆոն Հաբսբուրգը, ավստրիական Հաբսբուրգյան թագավորական ընտանիքի անդամ, որը այցելել էր Հայաստան, հյուրընկալվել էր մեզ մոտ, շատ մեծ տպավորություն ստացավ երկրից, և նա իր սոցիալական ցանցերում այսպիսի գրառում էր արել, ես նախապես շնորհավորում եմ բոլոր ծանոթ և անծանոթ բարեկամներին, համախոհներին, և ուզում եմ ասել, գրում է Ավստրիայի թագավորական տան արքայադուստր ֆոն Հաբսբուրգ Վալբուրգան, նա գրում է, որ առաջ, որ եկող 2024 թվականը իմ համար, ինձ համար, իր համար, այսինքն, լինելու է մեկ նպատակի, գլխավոր նպատակի ծառայելու տարի, և այդ նպատակն է Հայաստանը Վրաստանի հետ միասին Եվրամիության անդամ դարձնելու երխնդիրը։ Ես ապշած էի, որ ես որևէ քաղաքական հասարակական գործչից Հայաստանում կամ հայկական սփյուռքում չեմ լսել բառեր, որ գրեց երեք ավստրիական արքայադուստրը, որը պարզապես հասկանում է, ինչ բան է Հայաստանը, Հայաստանի պատմությունը, մշակույթը, Հայաստանի արժեքը, ազգային արժանապատվությունը, ես ամաչեցի մի պահ, իհարկե շնորհակալական նամակ գրեցի կուսակցության անունից, եվրոպական կուսակցությանից, բայց այդքան պարզ է ամեն ինչ, հասկանում ես, խելացի մարդկանց, իմաստուն մարդկանց, եվրոպական
արժեքների տեր մարդկանց համար ամեն ինչ պարզ է։ Մեզ համար է միայն ամեն ինչ մշուշոտ և մենք էլի Կոպիրկինի կամ չգիտեմ ինչ Մոպիրկինի պրշտոցն ենք վերլուծում, քննարկում, քննադատում կամ փառաբանում, ինչով ենք մենք զբաղված։ Մեր երկրի ճակատագիրը հենց հիմա է որոշվում և այստեղ մի բան կա շատ կարևոր, մեզ արել են առաջարկություն, մենք կարծես թե ընդունեցինք այդ առաջարկությունը, բայց մարդը ստանում է այնքան, որքան կարող է տեղավորել իր մեջ, որքան նա իսկապես ցանկանում է ունենալ, անկեղծ է ուզում, իրականանում են միայն անկեղծ ցանկությունները, արդյոք մենք անկեղծ ենք ուզում փրկվել որպես պետություն, թե մնալ գաղութում в тюрьме сейчас обед, макароны. Ես տեսնում եմ, որ մեր ազգակիցների զգալի մասը առաջնորդվում է հենց այդ չարաբաստիկ սկզբունքով, որը բարձրաձայնել էր հայտնի ֆիլմի հերոսը։ Մինչդեռ մեզ արքայադստրերը ու բարձրաստիճան պաշտոնյաները Եվրոպայից սպասում են, որ դուք հայ եք, այդ կիլիկյան թագավորությունը ձեզ մոտ էր, հա՞, այդ ձեր արքաները, որոնց մասին 17 օպերա է գրված, Վիվալդիից մինչև Գլյուկ, այդ դուք էիք, հա՞, ուր եք, ով եք, ինչ եք, դուք ինչ եք ուզում ընդհանրապես այս կյանքում։ Ես կարծում եմ, ես ամանորյան օրերին այս է պետք քննարկել, Արաջյան։ Եվ շատ ափսոս, որ մենք չենք հասնում այդ կարևոր հարցերին, բազմաթիվ մանր խուրդա բաներով զբաղված լինելով։ Հայաստանում հիմա բուդդիզմի շրջան է սկսվել, բոլորը խոզի բուդ են պատրաստում, գնում, ուտում, այնպես որ մի երկու շաբաթով մինչև նոր տարի և նոր տարուց հետո մենք մեր ազգային կրոնը, ռուսուլմանությունը փոխում ենք բուդդիզմի, մի դեյով իհարկե, խոզի բուդից կամ խոզի բուդդիզմի, հետո կստափվենք, կվերադառնանք առօրյա կյանքին և աշխարհակահաղական խնդիրներին։ Ես երեկ իմ եթերում անդրադարձա այն նշանակությանը, որը որ տալիս են միջազգային խաղացողները հայկական ֆակտորին, որը ցավոք չի վերլուծվում, չի ընկալվում ներքին դաշտում։ Ես խոսեցի այն սանկցիաներից, որը որ կիրառվել է Թուրքիայի դեմ Արցախի երկրորդ պատերազմի օրերին, դա արվել է Սփյուռքի ուժերի շնորհիվ, և այսօր մենք ունենք Սփյուռքի հետ ոչ նորմալ հարաբերություններ, ես ոչ արեցի վերանայել Սփյուռքի հետ հարաբերությունները, որպիսի այն կախված չլինի որոշ մարդկանց քմաճուկից կամ որ նաև Սփյուռքում գործող որոշ մարդկանց քաղաքական դիրքորոշումից, որովհետև ցանկացած դեպքում Հայաստանի ղեկավարությունը որպես իշխանություն պետք է ինքը նախաձեռնող լինի, և եթե ինչ-որ բան այնպես չէ, ինքը փորձի կարգավորել, ոչ թե ունենա ասենք Զարե Սինանյանի պես չինովնիկ, որը Ուկրաինայի այցելում լայնածավալ պատերազմի սկսելուց երկու տարի հետո, գրեթե երկու տարի հետո։ Այսինքն լուրջ զբաղվել, ես կոչ արեցի հաջորդ տարին, որպես իշխանությունը դարձնի Սփյուռքի հետ համագործակցության տարի, չգիտեմ ինչքանով կլսեն դա, կարծես թե ուշադրություն չեն դարձնում, նույն Շվեդիայի ՆԱՏՕ մտնելու հարցին խանգարում է այն սանկցիաները, որը մցրվել է Թուրքիայի դեմ, Թուրքիան պահանջում է ոչ միայն Շվեդիայից զիջումներ, այլ նաև Միացյալ Նահանգներից և Կանադայից, որպիսի իրեն նոր տեխնոլոգիաներ տան, հանեն այդ սանկցիաները, այսինքն հայերը իրենցից շատ բան են ներկայացնում, պարզապես որոշ մարդիկ կամ դա ուզում են չտեսնել, փորձում են, որպիսի մենք մեզ թվանք, մեզանից ոչինչ կախված չէ, մենք ոչ ոքի պետք չենք, կախված է, շատերին ենք պետք, պարզապես պետք է գնահատել սեփական դերը, հասկանալ ինչի ենք արժանի և ինչի ենք ունակ, և դա զարգացնել, ոչ թե դնել չինովնիկներ, որոնք մի քանի տարվա մեջ Սփյուռքի հետ հարաբերությունները բերեցին, ասենք, գրեթե զրոյական կետի, ես չեմ հասկանում ինչ է կատարվում Սփյուռքի հետ հարաբերությունների ոլորտում։ Ինչս կարծում ես առումով, երբ կգան քաղաքական ուժեր իշխանության, որոնք կհասկանան, որ Սփյուռքը, ճիշտ է, հաշվի առնելով նրանց օտարերկրյա քաղաքացիությունը, միևնույնն է, մեր մասնիկն է, մեր հայ հանրության, Հայաստանի հանրության դրսի մասնիկն է, և առանց Սփյուռքի մենք կարծես թե մեկ ոտքի վրա ենք կանգնած։ Ես կարծում եմ, սա հսկայական թեմա է, ինչու, որովհետև իրականում Հայաստանն է մասնիկը Սփյուռքի, չէ՞, եթե Սփյուռքը 3 անգամ ավելի շատ բնակչություն ունի, քան Հայաստանը, ուրեմն ճիշտ չի ասել, որ Սփյուռքը մասնիկն է Հայաստանի, ոչ,
Բացի դա, եթե մինչև պետականություն ունենալը, իսկ մենք դեռևս պետականություն չունենք համաձայն, դե մենք ունենք թերի պետություն, որի տարածքում պարզվում է կարելի է, այսինքն օտար երկրյա գործակալները կարող են ձերբակալել մի քաղաքացու և առանց մեզ տեղեկացնելու դուրս բերեն, գիտես այդ հայտարարությունը, ինչ որ հայաննման ազգանունով մի ռուս քաղաքացու առևանգման պատմությունը, որը պատահեց վերջերս Գյումրիում, բայց դες ինչու՞ն է խնդիրը։ 21-րդ դարը բացարձակապես նոր որակ է առաջ ստեղծում, հատկապես Հայաստանի համար, որովհետև մենք ցանցային ազգ ենք, արդեն մոտ 1000 տարուց ավելի ցանցային ազգ ենք, և դա բերել էր նաև բազմաթիվ ոչ միայն դժվարություններ, այլ նաև առավելություններ ստեղծեց, և հիմա, երբ որ աշխարհը ցանցային սկզբունքով է առաջնորդվում, տարածքային կորպորատիվ սկզբունքները, որոնք առաջ գլխավորն են, հիմա փոխվում են կվանտային ցանցային այդ սկզբունքներով, որի մասին ես չեմ պատրաստվում այդպես արագի մեջ խոսել, և ես մասնագետը չեմ, բայց ես կարծում եմ դա շատ լուրջ խոսակցություն է։ Սփյուռքի դերը բոլորովին այլ է հիմա, և հիմա դու սփյուռքում ես, հիմա կարծես թե ես անդադ մոռանում եմ, որ դու տեխնիկապես սփյուռք ես ներկայացնում, բայց երբ թե մենք հիմա 40 եվրոյով տոմս ենք առնում, low cost-երով թռչում ենք Եվրոպա, հա, և որոշում ենք այնտեղ սովորել կամ աշխատել, մենք էլ ենք սփյուռք դառնում, այսինքն սահմանագիծը այդքան բարակ է 21-րդ դարում, հա, երբ որ սահմանները բացվում են, որ այդ առաջվա Հայաստան սփյուռք պետություն կամ համայնք, այդ հարաբերությունները շատ պայմանական են դառնում։ Գիտես, մարդը, սովորական մարդը կարող է մոտ 100-150 այլ մարդու հետ ծանոթ լինել, հիշելով իրենց անունները, իրենց կանանց երեխաների անունները, ծննդյան օրերը, ավել մենք չենք կարող տեղավորել, հա, բայց այդ մի փոքր ոհմակ է, ինչ է մեզ միավորում և դարձնում ազգ, մեր ընդհանուր պատմությունը, լեզուն, չէ, առաջ կասեին նաև տնտեսությունը, բայց Սփյուռքի և Հայաստանի քաղաքացու տնտեսությունները մեր մասած տարբեր են, չէ, ուրեմն տնտեսությունը չէ, մարքսը սխալվում էր, երբ որ և Ստալինը նույնպես, որ ազգի բնորոշումն էր տալիս, մեզ միավորում է ընդհանուր իդեալը, Հայաստանի մասին պատկերացումը, երազանքը, ուծե պատրանքը, որ ոմանց համար, բայց դա այդ հավի շուրջը կավիճով գծած սպիտակ շրջանը չէ, 29,800 կիլոմետր չէ, դա այն Հայաստան է, որի մասին մենք երազում ենք, և կրկնում եմ, այստեղ կրկին տարածքի մասին չի, այդքան տարածքի մասին չէ խոսքը, որքան մեր պատկերացրած արժանապատվության, արդարության, հպարտության Հայաստանի մասին է, մեր հոգևոր հայրենիքի մասին է խոսքը, և այդ հայրենիքի անկախտելի, անբաժանելի մասն է Սփյուռքը, և այստեղ ոչ ոք չունի գերակայություն որևէ չինովնիկ, կամ կներ Զարես Սինանյանը ինքը չէր ընդունում, չէ, որոշումը, երբ գնալ Կիև և Օդեսա, եթե նա մայիսին վերցներ լսապոխը և իմ ձայնս լսեր այն օրերին, երբ որ Փաշինյանը խայտառակայց է կատարում Մոսկվա, իսկ մենք Ռուբեն Ախվերդյանը ու իր երիաշխների հետ գնում ենք Կիև, նա երևի չէր կարողանա գալ Կիև, չէ, որտեղ դա նրա որոշումը չէր, բայց հիմա տեսար մենք ճիշտ եղանք, իսկ Փաշինյանը սխալ, և հիմա նա շտկում է իր սխալը, կնոջը ուղարկելով, Սինանյանին ուղարկելով, բայց ժամանակը կորչում է, տես ինչ տեղի ունեցավ մայիսի և դեկտեմբերի միջև, մենք կորցրեցինք Արցախը, ես չեմ ասում, որ եթե մայիսին նա չգնար Մոսկվա, մենք Արցախը կպահպանեինք, բայց ես գիտեմ, որ եթե նա 18-ին որոշեր, այլ որոշում ընդուներ, եթե Սերժ Սարգսյանը 13-ին չվախենար և ընդուներ ուրիշ որոշում, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը 95-ին չբերեր այստեղ ռուսական զորքը, մենք բոլորովին այլտեղ կլինեինք, և Փաշինյանի բացատրությունը, որ Արցախը մենք կորցրել ենք վաղուց, բոլորովին իմաստ չէր ունենա, որովհետև եթե մենք շուտ դառնայինք արևմտյան դաշինքի, արևմտյան աշխարհի, եվրոպական քաղաքակրթության մաս, մենք Արցախ էլ չէինք կորցնի, այնչպես մենք պահպանեցինք Սյունիքը և Հայաստանը, շնորհիվ նրա, որ համարձակվեցինք ասել Փաշինյանի շուրթերով, մենք գնում ենք դեպի Եվրոպա,
Եվ այդ պահից մեր ճակատագիրը որոշված է դեպի լավը։ Ա եթե նույնը ասվեր առաջ, Արցախի հարցն էլ չէր լուծվի այնպես, ինչպես լուծվեց սեպտեմբերին 19-ին։ Եվ նույնը վերաբերվում է և Սփյուռքին։ Հայաստանը որպես արևմտյան երկիր, արևմտյան քաղաքակրթության մաս, բացարձակապես այլ հարաբերություններ է ունենալու Սփյուռքի հետ, որովհետև Սփյուռքը կունենա Հայաստանի կարիքը արդեն ոչ միայն սենտիմենտալ, այլ խիստ նաև պրագմատիկ, տնտեսական, քաղաքական, անվտանգային պատճառներով։ Այդպես որ սխալ քայլի արժեքը շատ բարձր է։ Այո, իրոք այդպես է, այս պահին օթային տագնապ է, և հայտնում եմ, որ ռուսական ինքնաթիռները հրթիռներ են արձակել Ուկրաինայի ուղությամբ, հիմա պետք է աշխատի ուկրաինական հոպը, մենք պատերազմի ժամանակ հարցազրույց վարելն էլ ունի այս էֆեկտները, որ անսպասելի բաներ են կատարվում։ Տես, Հայաստանի ազգային ժողովի նախագահը հույս ունի մոտ ապագայում ռազմավարական գործունեություն հաստատել Վրաստանի հետ, հետաքրքիր է ինչի մասին է խոսքը, իդեպ օրերս Վրաստանի վարչապետը ընդգծել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև իր կառավարության միջնորդական նախաձեռնությունը տվել է կոնկրետ արդյունքներ, հետաքրքիր է ինչի մասին է խոսքը, ինչի մասին են ասում վրացիները, ինչի մասին Ալեն Սիմոնյանը, ինչ որ բան բացանք թողել։ Ոչ, իրականում Վրաստանին հասկացրեցին, իսկ Հայաստանը նույնպես հասկացավ, կամ իրենն էլ, մեզ էլ հասկացրեցին, որ երկու երկրները միայն միասին կարող են մտնել Եվրամիություն և, եթե մաղթներս բերի, նաև ՆԱՏՕ։ Այդ վաղուց ես 20 տարի առաջ Վաշինգտոնում Կապիտոլիում լսում ու քննարկում էի մասնակիցեի Ջորջ Արմանի նախագծի քննարկմանը այն մասին, որ Հայաստանը, Վրաստանը դա մեկ կոնցեպտուալ միավոր են, և իրենք միասին պետք է ևրոինտեգրվեն, դա պարզ էր Միացյալ Նահանգներին 20 տարի առաջ։ Եթե մեր երկրների վարչապետները նոր են դա բարձրաձայնում, դա ինչ կարելի է շնորհավորել, մենք ուրեմն կորցրել ենք 20 տարի, բայց մենք դա գիտենք, որ կորցրել ենք։ Լավ է գոնը հիմա հասկացան։ Միջալուց այստեղ վրացիների բավական մեծ մեղքը կա։ Ես հիշում եմ, որ օրինակ Հայաստանի եվրոպական կուսակցությունը 3-4 տարի շարունակ չէր հաջողվում գտնել զրուցակից Վրաստանում, թեև այնտեղ կար Եվրոպուլի Սակարտվելո, Եվրոպական Վրաստան կուսակցություն և բազմաթիվ այլ արևմտամետ կուսակցություններ, բայց իրանք կներես թուրքական բարի համար լայախ չէին անում մեզ հետ բանակցելու։ Իրենք համարում են դե, որտեղ Վրաստանը ինչ աներևելի բարձունքներում է Սակարտվել են, և ինչ-որ սոմեխները փորձում են ձեռք գցել, չէ, հիմա բոլորովին այլ վիճակ է, իրենք ստիպված են մեզ հետ խոսել, որովհետև տեխնիկապես հիմա Հայաստանը շատ ավելի բարձր դիրքերում է, նաև տնտեսական բարձր դիրքերում է, IMF-ը միջազգային այս տարի Հայաստանի ՀՆԱ-ն համախառ ներքին արտադրանքը մեկ շնչի վրա, ավելի բարձր է, քան Վրաստանում և քան Ադրբեջանում, բավական, մի 20%-ով ավելի բարձր է, այդպես որ Հայաստանը շատ ավելի արագ է ևրոինտեգրվում, քան Վրաստան, այդպես որ Վրաստանի և Հայաստանի կառավարությունները թեմաներ ունեն քննարկելու։ Այս շաբաթ Փաշինյանի իմ կարծիքով հանկարծակի հարցազրույցը շատերի համար անակնկալ էր, չէին հասկանում ինչի հենց այս պահին, չէ որ այդ խոսույթը Ռուսաստանի կողմից անընդհատ կար, ինչ է հենց այս պահին, ինչի և հենց այդ բովանդակությամբ։ Փաշինյանը պաուզա է պահում, և մենք չենք ստանում շատ կարևոր և մեզ հուզող հարցերի պատասխանները։ Նա շարունակում է արդարանալ, նա շարունակում է վերլուծել անցյալը, ինչ որ բացահայտումներ անելով, բայց մեզ հիմա շատ ավելի պետք է խոսակցությունը ներկայի և ապագայի մասին, որովհետև անցյալի մասին իրենք միևնույնը ճշմարտությունը չեն ասի և չեն ասում։ Այն ինչ մենք լսեցինք մեկ ժամից ավել, դա ավելի շատ լրագրողական վերլուծություն էր, դա խմբագրական էր, դա ցանկացած մի ժանրի կարելի է վերագրել, բայց դա երկրի վարչապետի, ղեկավարի, այն էլ այսպիսի իրավիճակում, այս պահին պատմական և այս տարածաշրջանում գտնվող երկրի համար անբավարար էր,
Միգուցե դա անհրաժեշտ է, դա էլ է անհրաժեշտ, բայց դա բավարար չէ։ Ես շարունակում եմ բնութագրել մեր ընթացող քաղաքականությունը այս պարզ մաթեմատիկական բանաձևով. Անհրաժեշտ, բայց ոչ բավարար։ Եվ այդ ոչ բավարարվածության, և եթե ցանկանաք անբավարարվածության զգացմունքը գնալով ուժեղանում է։ Եվ դա լավ չի, որովհետև պետք է հիմա ասել բոլորովին այլ բաներ մեր ժողովրդին և ոչ միայն Հայաստանում, Սփյուռքում դա ոչ պակաս կարևոր է։ Պետք է ասել, որ 23 թվականը, որն ավարտվում է մի քանի օրից, դա մեր ընդհանուր և նախ և առաջ մեր քաղաքական դասի, ես չեմ կարող վերնախավ ասել, մեղքի, ծանրագույն, հանցավոր մեղքի պատճառով առաջացած աղետ էր, դա 30 տարվա սխալ քաղաքականության և դրանից բխող կեղծավորության և այդ կեղծավորությունից առաջացած բարոյական նահանջի աղետալի արդյունքներ։ Միաժամանակ պետք է ասել, որ 23 թվականը եղել է մի յուրահատուկ քավարան, որի ընթացքում մենք կատարելով բոլոր սխալները այնուամենայնիվ վերջին պահին նստեցինք ընթացող արդեն Արևմտյան Էքսպրեսի վերջին վագոնը, և մեծ հաշվով ես գոնե խոնարհս կարծում եմ, որ Հայաստանը որպես պետություն և պետականություն հիմա փրկված է, եթե համեմատենք կես տարի առաջվա իրավիճակը և այսօրվա, շատերը դա չեն նկատում, որտեվ հավկրությունը մնում է մեր ազգային հիվանդություններից մեկը, երևանյան հիվանդություն, որը ոչ թե ստամոքսին, այլ գլխուղեղի հետ է առնչվում և տեսողության խնդիրներ է ստեղծում, հատկապես քաղաքական տեսողության և տեսլականների։ Ես պնդում եմ, որ այո, Արևմուտքը կլանել է, ներգրավել է մեզ, վերցրել է արտաքին կառավարման ներքո, ինչպես սննկացած բանկն են վերցնում արտաքին կառավարման վերահսկողության ներքո։ Այդ առումով փոխվել են դրամարկղերը, դրամարկը փոխվել է, շատերը ցինիկ ասում են տերերն են փոխվել։ Ժամանակին ես այդպիսի համեմատություն մի քիչ գրեիկ օգտագործեցի, և այսօր, քանի որ մենք քո այդ բավական անկեղծ ենք խոսում, կրկնեմ այդ միտքը. Երբ որ սատկում է շունը, ամենամեծ պրոբլեմներն ունեն նրա վրայի բլոճները, որոնք չշան կյանքի ընթացքում նրա արյունն էին խմում և բարգավաճում էին մորթիում տեղավորված։ Հիմա Հայաստանի բազմաթիվ բլոճների բանակը մտահոգված է նոր շուն գտնելով, որի մորթու մեջ կարելի է տեղավորվել և անցնել իրենց թզրուկային սովորական կենցաղին, խմել դրա արյունը։ Եվ մենք հիմա տեսնելու ենք առաջիկա ամիսներին այդ զանգվածային տեղափոխման մի լեշից սատկած շնից նոր, ուրեմն, կերակրատաշտակ ասեն, կամ արյան գումարների և կարիերային աճի նոր աղբյուրների փնտրտուկը, դա է հիմա կատարվում, և այդ նոր աղբյուրը դա Արևմուտքն է, կամին փոխվել է, երկար քթերով օշտված հայերը կամ հայերից մի մասը, զգալի մասը դա զգում է, և հիմա մենք շատ անսպասելի մարդկանց կտեսնենք երթվյալ եվրոպամետների, ամերիկասերների և նման արժանիքներով անսպասելի հանկարծոշտված կանակներով։ Ինչն է մեզ այս պահին ամենից շատ մտահոգում։ Մենք չենք կատարել արժեքային հեղափոխություն, վերահաշվարկ չի կատարվել։ Սա հաշվապահական շահի հիման վրա ընտրություն չի կարող լինել։
Մենք շատ կեղծավոր ենք այս տարիներին մեր և գաղափարախոսությունը, և պաշտպանական, և պետական համակարգը հիմնված էր սուտ կեղծ հաշվարկի վրա։ Ինչպես ընտանիքը և առանձին մարդի չեն կարող երջանիկ լինել, եթե չկա սեր, եթե չկա անկեղծություն, երջանկություն անհնար է նման պայմաններում։ Այդպես էլ դժբախտ էր մեր երկիրը, որովհետև Ռուսաստանի հետ այդ մեզալյանսը, ռուսական ճորտի, գաղութի կարգավիճակում մեզ չէր կարող բավարարել։ Շատերը ասում են, մենք ընդամենը գաղութի տիրոջն ենք փոխում, ոչ, հենց դա է խնդիրը։ Շատերը կերազային պարզապես փոխել տիրոջը, բայց արևմտյան մոդելը հիմնված է բոլորովին այլ արժեքների և գաղափարների սկզբունքների վրա։ Դա ազատ ընտրության և սեփական որոշումների նախաձեռնությունների վրա հիմնված արժեհամակարգ է։ Մի բան, որին մեր հասարակությունը սովոր չէ, որին սովոր չէ մեր չինովնիկները, դա շատ կարևոր է պետությունը աշխատացնելու, կայունացնելու, կայացնելու համար, որին սովոր չէ մեր պետական ու քաղաքական դասը, որն ընդհանրապես գոյություն չունի, որովհետև նրանք գաղութարարների ստեղծած քաղաքական դաս են, և մենք չենք կարող հավատալ նրանց անկեղծությանը։ Հայաստանը մտնում է բավական բարդ շրջան, երբ որ էքսպրոպրիացված, պետք է էքսպրոպրիացվի, կներես այդ բարդ խոսույթի համար, մարքսիզմը հիշեցի, ունեզրկվելու են զգալի չափով օլիգարխները, որոնք դեռևս պահպանել են իրենց ունեցվածքը, քանի որ Ռուսաստանի դիրքերը դեռ ուժեղ են։ Ռուսաստանի դիրքերը գնալով թուլանում են, և այդ թուլացման հետ զուգահեռ բազմաթիվ ոլորտներ, տնտեսական, ֆինանսաբանկային ոլորտը, արդյունաբերական, հյուրանոցային, սպասարկման, բազմաթիվ ոլորտները մնում են անտեր, և նոր տերերը պետք է առաջանան։ Այդ տերերը պետք է լինեն քաղաքակիրթ, օրինապաշտ, ազգանվեր։ Եթե այդպես չեղավ, պաստորեն մենք ոչ մի բան պաստորեն չենք փոխելու, և ես շատ եմ մտահոգված նրանով, որ մենք չենք հասցրել դաստիրակել մի սերունդ, որը ոչ թե պատահապաշտ, ցինիկ և պրագմատիկ սկզբունքներով է առաջնորդվելու, այլ այն իդեալներով, առանց որի պետությունը հնարավոր չէ։ Պետությունը ստեղծվում է, երբ որ վերնախավը ունի իդեալներ, երազանք, իսկ մեզ հիմա ներկայի իշխանությունը փորձում է զրկել այդ մեծ երազանքներից, գաղափարներից։ Գիտես, եթե հավի շուրջը կավիճով սպիտակ շրջան գծել, կենսաբանները պնդում են, որ հավը դուրս չի գա այդ շրջանից, և լավագույնը իրենց կարծիքով ինչ անում են այսօրվա իշխանությունները, այդ շրջան գծելն է, ասելով այդ 2800 քառակուսի կիլոմետրները, դա 1000 քառակուսի կիլոմետրները, դա է մեր ուզածը, դա է մեր ունեցվածքը, դրանով մենք պետք է սահմանափակվենք։ Ես հիմա բոլորովին տարածքային կամ քաղաքական ռևանշիզմի քարոզ չեմ անում, ես պարզապես ասում եմ, որ մտնելով արևմտյան քաղաքակրթություն, մենք պետք է ունենանք շատ ավելի մեծ գաղափարներ մեր սրտում, մեր հոգում, մեր հավաքական ազգային ուղեղում և տեսլականում։ Ահա սրանք են իմ մտահոգությունները, և ես այդ ամենը կամ այդ վերլուծությունը, այդ քննարկումը չլսեցի վարչապետի երևի վերջին կամ նախավերջին 2023 թվականի ճարի մեջ, կներես, որ երկար ստացվեց պատասխանս։ Տիգրան, օրերս Եվրամիության կայքում հայտարարվեց, որ մի շարք երկրներ միացել էին Մագնիցկու այդ պատժամիջոցների ցանկին, և վերնագրերի մեջ նշվում էր Հայաստանը, չնայած տեքստի մեջ կար նաև Ադրբեջանի մասին տեղեկատվություն, այսինքն եվրոպական լրատվամիջոցները, Եվրոպայից մեր եղբայրները Հայաստանի միանալը կարևորում էին։ Մեկ օր հետո եղավ հերքումը, ռուսական մամուլի միջոցով Հայաստանի արտգործնախարարությունից հերկեցին, որ նման բան է եղել։ Գիտես ինչ եմ ուզում հարցնել, ինչպես են Հայաստանում հայ հանրությունը ընկալում նման կարգի
ես չգիտեմ ինչպես անվանել, հետ առաջ անել է, միանալ չմիանալ, եւ Հայաստանի իմիջի վրա ազդող լուրերը, օրինակ կան ինչ-որ պատասխան պահանջելու փորձեր, որ ինչի է սարվում, ինչ-որ նման կարգի նորությունները, հատկապես հերքումները, հա, մի նորություն, որը որ պետք է մեզ պլյուս բերեր, հաջորդ օրը հերքումով բերեց մինուս, եւ կան մարդիկ, ում դա հուզում է, որ պահանջում են բացատրել ինչու ոչ, ինչու մինչեւ այսօր չեք միացել։ Դες մարդ, ես համարում եմ, որ ամենալուրջ խնդիրներից մեկը մեր երկրում եւ մեր հասարակության մեջ հիմա այն է, որ նշմարվող, ստեղծվող, ստեղծվելիք երկխոսությունը հասարակական նորից վերածվեց մենախոսությունների, մի շարք մենախոսությունների։ Եվ մեր պաստորեն քննարկող առաջին հարցը վարչապետի այդ հարցազրույց հենց այդ մասին է, թես դա մեծ երկար մենախոսություն էր, որը չի ենթադրում երկխոսություն։ Նրա դեմը նստած մի չինովնիկ լրագրող տալիս է նախապես պատրաստված հարցեր, եւ հասարակությունը անհաղորդ է այդ ամեն ինչին։ Մենք հիմա օրինակ այս օրերին ամենաթեժ թեման է, դու Մագնիցկի օրենքը հիշեցրեցիր մեզ, մենք չգիտենք 3-4 օրից Պաշինյանը Լենինգրադ գնում է, թե ոչ։ Մինչդեռ դա բացարձակապես մասնավոր որոշում չէ, չպետք է լինի մասնավոր որոշում, որովհետև 20 թվականի պատերազմից և 23 թվականի պատրիարքիդից Արցախի հայրենազրկումից հետո նման որոշումներ, դա պաշտոնական այցելություն չէ, դա քաղաքակրթական ուղերձ է, ոչ միայն աշխարհին, այլ ինքներս մեզ, մենք, եւ այն, որ մենք հիմա, ես չունեմ այդ պատասխանը, եթե դու ինձ հարցնեիր, ինձ հարցնում են այս օրերին շատ շատերը, գնալու է թե ոչ, կարծես թե ես եմ որոշողը, ես հիմա նկատում եմ, որ վերջին օրերին, վերջին ժամերին բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ ասելով 4-5-6 վերլուծաբան, լրագրող, քաղաքական գործիչ, ճիշտ է, քաղաքական գործիչներից շատերին չեմ կարող նշել, ամենայն դեպս ես ձայներ եմ լսում, եւ ես ինձ ձայնը միայնակ չէ, որոնք պնդում են, որ ոչ մի դեպքում չի կարելի գնալ, որ դա արժանապատվության, մեր պետական համբավի, ես չեմ ասում ազգային արժանապատվության արդեն եւ անձնական դրա արժանապատվության դեմ գնացող քայլ կլիներ, բայց այն, որ մենք պաստորեն շատ սահմանափակ ազդեցություն ունենք նման հարցերին, նույնը վերաբերվում է Մագնիցկու օրենքին, միանալու չմիանալու, այսինքն պատժամիջոցներին միանալու չմիանալու, որովհետև այստեղ էլ է շատ երկիմաստ եւ ոչ անկեղծ դիրքորոշում, մի կողմից մենք հայտարարում ենք, որ այո, մենք միանում ենք, մյուս կողմից մենք գլուխ ենք գովում, որ մեր էքսպորտային թվերը աճում են, հետո պարզվում է, որ այդ էքսպորտային թվերը աճում են Ռուսաստանի ուղղությամբ ռեեքսպորտի հաշվին, այսինքն ոնց կարելի է ասել, որ չէ, մենք Ռուսաստանի եւ Ուկրաինայի պատերազմում Ուկրաինայի դեմ չենք, Ռուսաստանի դաշնակիցը չենք, բայց միաժամանակ ուղարկել Ռուսաստան սարքեր, թեկուս կենցաղային, որոնց միկրոչիպերը մենք հիմա դպրոցական երեխան էլ գիտի, որ օգտագործվում են ռուսական հրթիռների, Ուկրաինայի դեմ ուղված հրթիռների համար։ Ինչպես է դա տեղավորվում, չի տեղավորվում ոչ մի ձև, կամ օրինակ դες շատ իրարամերժ վիճակ է, մի շաբաթ առաջ խայտառակություն էր պարզապես, եկավ մի պատվիրակություն, որի հետ հանդիպելիս այդ չինովնիկները պաստորեն հրաժարվեցին ռուսական հեռուստարադիո ալիքների անջատելու պահանջից, որը հասարակությունը ամիսներ, իսկ մեր դեպքում տարիներ շարունակ դնում է, ասեն չեն, ոչ մի բան չենք անջատելու, եւ մենք դառնությամբ լեզուներս կծած զայրույթից պատե-պատ ենք տալի, հանկարծ երեք հայտարարում են, որ Սպուտնիկ Արմենիան արգելում են, բայց մեկ ամսով, և կոնկրետ նշվում է Տիգրան Քիվասայանի այդ հաղորդումը, այսինքն ճիշտ բանն էլ արվում է այնպես, որ արվում է սխալ, որովհետև արգելել պետք է ոչ թե մեկ ամսով և ոչ թե մեկ հաղորդման պատճառով, այլ սկզբունքորեն և հավերժ, և ոչ միայն Սպուտնիկ Արմենիան,
տեսնում ես էլի երկիմաստ, իրարամերժ և ոչ դեմոկրատական բանավեճի կամ գոնը երկխոսության միջոցով ընդունված որոշումները շարունակում են մնալ հայկական քաղաքականության դեմքը, ցավոք սրտի։ Եվ այդ դեմքը պարզվում է դիմակ է, որովհետև մենք չգիտենք, իսկ անկեղծ, եթե դիմակները հանենք, ինչ է ետևից։ Ինձ համար շատ ծանր է ես ամենը, որովհետև մենք ընդհանրապես ծանր որոշում ընդունեցինք, երբ պատերազմից հետո որոշեցինք համագործակցել կառավարության նշմարգող ևրոինտեգրման ուղված կուրսի հետ։ Եվ 2023-ի հոկտեմբերի 17-ը ինձ համար կյանքիս լավագույն օրերից մեկն էր։ Ես ի վերջո լսեցի հայ բարձրագույն պաշտոնյայից այն խոսքերը, որ երազում էի լսել, որ Հայաստանը գնում է դեպի Եվրոպա։ Այո, այնտեղ վերապահումներ կային, այնքանով, որքանով, եւ այլն, եւ այլն, որպեսի վասնզի, բայց դա ասվել էր Ստրասբուրգում։ Եվ կարծես թե դրանից հետո այրված են ոչ միայն նավերը, այրված են նավահանգիստները, որպիսի մենք, և կամուրջներն են այրված, որպիսի մենք չվերադառնանք, որպիսի մենք չգործենք նորից, այդ գայթակություններին չտրվենք կրկին։ Բայց արի ու տես, որ գայթակություններ կան, որ մնում են կառավարության մեջ, խորհրդարանում, իշխող կուսակցության մեջ մարդիկ, տիկնայք, պարոնայք, որոնք շարունակում են այս, չեմ ասի ճիզվիտական, որովհետև ճիզվիտները մեղավոր չեն, բյուզանդական ասեմ մեղմ, որ ավելի կոշտ բաներ չօգտագործեմ, այդ երկիմաստ և կեղծավոր քաղաքականությունը։ Եվ եզրափակենք այդ տարօրինակ, ավելի ճիշտ դժվար արտասանվող ազգանուն ունեցող չինովնիկը Հապկից, որ եկել էր Երևան, նրան ընդունեց արտգործնախարարը, կադրերից բավականին ջեր ընդունելություն էր, ինչի մասին էին խոսում ըստ քեզ, ինչի մասին դեռ կարելի է խոսել Հապկի չինովնիկի հետ այս ամենից հետո։ Մարաճյան, գիտես, արի չընկնենք այդ մեր կառավարության կեղծավորությունների մեջ, կարծես թե Հապկը դա մի երկիր է, կամ չգիտեմ մի բոբո է, Հապկը դա Ռուսաստանի մականուններից մեկն է, ինչ է, ԵԱՏՄ-ն կամ ԱՊՀ-ն Հապկից ինչ-որ բանով տարբերվում է, նույն մարդիկ չեն, նույն չինովնիկները չեն, հա մի քիչ ազգանունները կարող է տարբեր լինել, բացարձակապես նույնն է, կղկղանքի քանի տեսակներ պետք է փորձել, որ հասկանալ, որ դա նույն կղկղանքն է, արի մենք դրանով չզբաղվենք։ Եթե մենք մինչև հիմա չենք խոսում ռուսական զորքերը սահմանապահներին ՖՍԲ-ն դուրս բերելու մասին, եթե Զվարդնոցում մինչև հիմա ցանկացած ուղևորին դիմավորում է ռուսական ՖՍԲ-ն, անգամ եթե հայկական դեմքերով և ազգանուններով են, իրենք ծառայում են և վերահսկվում են ռուսական ՖՍԲ-ի կողմից, դրա դառն ապացույցն է այդ Սետրակովի առևանգումը Գյումրիում, ռուսական զինվորական ոստիկանությունը ձերբակալում է մարդուն Հայաստանի տարածքում և դուրս է բերում իրեն սահմանից դուրս, մեր իրավապահները այդ մասին տեղեկանում են թերթերից։ Սա նշանակում է, որ դեռ և Հապկ, և ՖՍԲ, և մնացած բարդ հապավումները և ազգանունները մենք կլսենք։ Մոլդովան կարողանում է ձերբազատվել այդ ամենիչից, օրեցօր հայտարարություններ եմ կարդում, որ հրաժարվում են վճարել ԵԱՏՄ-ի, ԱՊՀ-ի իր հայաբաժինը, հրաժարվում են հանդիպելուց, հրաժարվում են սրանից, մենք ընտրել ենք Հապկ, մի հատ բոբոյա, մնացածների հետ կարելի է խոսել, իսկ հիմա պարզվում է, որ Հապկի հետ էլ պետք է խոսեք, իհարկե պետք է խոսեք, որովհետև պաշտոնապես ոչ հոպն է կանջատել Հապկից, ոչ մի բան էլ փաստորեն չէ կարել, խոսքերից պետք է անցնել գործի, եթե չեք անցնում, ուրեմն այդ խոսքերը սկսում են շատ բարձր գին ունենալ, և այդ գինը մենք վճարում ենք մեր պատմական ժամանակով, մեր կյանքերով։ Լիգնան, շնորհակալ եմ, ժամանակ ես գտնում պատասխանելու մեր հարցերին։ Ինչի մասին ես խոսում, դու խոսում ես ակաթային պաշտպանության զարկերի տակ, ու դու ինձ ես շնորհակալություն ասում, ես կարծում եմ, որ մենք ճիշտ կվարվենք, եթե սկսենք և ավարտենք մեր բոլոր խոսակցությունները Սլավա Ուկրաինի ասելով, որովհետև առանց ուկրաինական բանակի դիմադրության ոչ միայն Հայաստանը, Եվրոպան չէր
քնի հանգիստ այսօր։ Դե Փարք Ուկրաինային, Փարք Հայաստանին, խաղաղություն, հաղթական խաղաղություն մեր երկրներին, մինչ նոր հանդիպում։ Շնորհակալություն, ցտեսություն եղբայր։